106 և 5 հաճախականությամբ դուք լսում եք Տիրան Լոքմագյոզյանի հեղինակային Կիսալուսնի մայրամուտը հաղորդաշարը։ Ես Կառնիկ Զաքարյանն եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր պարոն Լոքմագյոզյանի հետ որոշել ենք, այսինքն պարոն Լոքմագյոզյանի առաջարկով որոշել ենք խոսել մի նուրբ, շատ նուրբ թեմայի մասին, որի մասին վերջին անգամ Տիրանը այս տաղավարում զրուցել է, խոսել է Կարեգին Խումարյանի հետ 2013-14 թվականին տարիներ առաջ։ Այո, 9-10 տարի առաջ։ Եվ այդ թեման, այսպես է, աշխատանքային վերնագիրը համասեռամոլությունը եւ թուրքերը կամ թուրքերի սեռական կողմնորոշումները սեռական աշխարհում, սեռական կյանքում բավականին նուրբ մի հարց, հավանաբար շատերը մեզ առաջին անգամ եթե լսելու լինեն, կմտածեն, թե այս հաղորդումը, չգիտեմ, ուրիշ ուղղություն ունի, ուրիշ ձևաչափ ունի։ Ես նշեմ, հարգելի մեզ նոր միացած կամ առաջին անգամ մեզ լսող, ուրեմն լսողներ, դիտողներ, այս հաղորդումը Կիսալուսնի մայրամուտը 10 տարի է, նույն բանի մասին է, դա Թուրքի իրական կերպարն է, իրական բնավորությունն է, ուրեմն բնավորության գծերը, էությունը, որի մի բաղկացուցիչ մասն էլ կազմում է նաև այդ սեռական կողմնորոշումը եւ դրա պատկերը, որ այսօր մեզ կներկայացնի պարոն Լոքմագյոզյանը։ Մենք այսօր հիմնականում խոսելու ենք շեղումների մասին, կամ այն ինչ որ մենք որպես շեղում ենք անվանում, իսկ իրենց մոտ դա նորմալ է։ Իհարկե այսօր մոդեռն ժամանակաշրջանում դա բարձր չի խոսում դրա մասին, սակայն կար ժամանակ, որ դա շատ նորմալ բան էր եւ այսինքն իրենք դա շատ նորմալ էին ընդունում եւ երբ որ հատկապես 19-րդ դարում կամաց եվրոպականացնելու այդ քամիներն էր փչում, դրանից բողոքողներ կային, փաշաներ եւ այլն, որոնք բողոքում էին։ Ինչի՞ պիտի մենք եվրոպական բարքերով առաջնորդվենք, մենք մեր բարքերը շատ էլ լավ էին, մենք մեզ դուր էր գալիս, ինչի՞ այդ բաների մասին պիտի չխոսենք, պիտի ազատ համարձակ չկատարենք եւ այլն, այդտենց բողոքում էին։ Մենք խոսելու ենք այսօր, ինչպես ասացինք, սերական կողմնորոշումների կամ մեզ համար շեղումներ, որի մեջ մտնում է մանկապղծությունը օրինակ, որի մեջ մտնում է հոմոսեքսուալիզմը, չնայած այսօր Եվրոպայում դա շեղում չի ընդունվում, Edo bestialism եւ այլն այս բաների մասին պիտի խոսենք, որը մինչեւ այսօր Թուրքիայում առօրյա է եւ ոչ միայն Թուրքիայում, իսլամական աշխարհում դա տարածված է եւ այս վերջերս ես բանը մի վիդեո տեսա, որ ինչպես դա նաեւ Ադրբեջանում տարածված է եղել եւ ադրբեջանցիները դրա մասին մի վիդեո են կազմել այսօր դե իրենց նախնիները եւ այսօր նաեւ իհարկե ինչով են զբաղված եւ մենք շատ լավ գիտենք իրենք ինչ կողմնորոշումներ ունեն, սակայն ունեն այնուամենայնիվ անգամ իրենք են խոսում եւ գային կոմենտներ են դա կոմենտներ գային որ դեմին Չէ, սենց բաներ մենք չենք անի ասողներ կային, կամ ավելի շատ ասողներ կային, որ այս բաները ինչի եք բարձրաձայնում, սա պետք է գաղտնի մնա, այսինքն իրենք դեմ չեն պատկերացնում եք, միայն չեն ուզում, որ բոլորը իմանան իրենց կողմնորոշումների մասին։ Սակայն խոսեցինք նաև այն դրա մասին, որ Դա ուրիշ ազգերի մեջ էլ կա, այսինքն իսլամական ազգերի մեջ, իսլամում դա ընդունված է, որովհետև իսլամում, այսինքն Ղուրանում կա դա արդեն, թե մանկաբղծությունը, թե հոմոսեքսուալիզմը, թե ասենք Darber, sexy darber ձևերը եւ այլն, դա հենց Ղուրանում դեղ է գտած։ Առաջինը սկսենք դրանից, որ իսլամի հիմնադիրը Մուհամմեդ իրենց մարգարեն ամուսնացել էր իր գլխավոր կինը Այշեն, Այշեի այդքանի տարեկանով ամուսնացավ, գիտեք, Այշեի այդ ամուսնացավ երբ Այշեն 6 տարեկան էր, իսկ ինքը մոտ 50 տարեկան։ Բայց 3 տարի սպասեց, երբ որ 9 տարեկան էր Այշեն, վերցրեց իր անկողինը։ Եվ այնտեղից սկսվում է այդ ամեն ինչը այսօր կան իսլամ գիտնականներ, դենց մարդիկ կան իսլամում, տարբեր երկրներում, որոնք իրենց իսլամի գիտնականի տեղ են դրած, որոնցից մեկը հայտարարել էր մի քանի տարի առաջ, որ անգամ 1 տարեկան երեխու հետ կարելի ամուսնանալ։ Ըստ իսլամի։ Այո, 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 ըստ իսլամի։ Իմիջիայոց հետաքրքիր է Մուհամմեդի առաջի գինը, որը հարուստ գին էր, որի շնորհիվ ինքը հարուստ դարձավ եւ իր մահից հետո սկսեց այս իր աստվածադուր լինելու այդ բանը, ծրագիրը, ինքը Իրանից մեծ էր։ Եվ ոչ մեկը իսլամում դա ռեֆերանս չի վերցնում, այսինքն դրանով չի առաջնորդվում, որ կարելի է իրենից մեծ կնոջ հետ ամուսնանա, սակայն այն որ Այշեյը դա ամուսնացել 6 տարեկան, այդ դա բոլորը ռեֆերանս են վերցնում։ Այո, կարելի է, եւ դուք գիտեք ինչեր է կատարվում իսլամական աշխարհում այսօր, Աֆղանստանում, արաբական մյուս երկրներում երեխա տարիքի աղջկերքի հետ ամուսնանալը դա օրակարգային է եւ բաղեստինցիների մոտ անգամ բան մի մեծ հարսանիք էին կատարել տասնյակ թե հարյուրներով մեծ դրամատիկ փոքրիկ աղջկերքի հետ ամուսնանում էին դա normal են նայում դա այսօր օրակարգային է եւ ոչ միայն դա իհարկե սեքսի դարբեր ձևեր հենց Ղուրանի մեջ կա որ Օմերը գալիս է ասում է գիտես այս գիշեր շատ վատ գործ արեցի իմ կնոջս հետ տարբեր տեսակի սեքս արեցի եւ բանը Մուհամմեդը ասում է որ ես տարա այդ կապված Աստծո հետ խոսել եմ եւ Աստված ասեց որ գանայք ձեր արդերն են եւ գարակ մտնեք այդ արդը ոնց ուզում եք դա գարամ անգամ ասել թե որ Ղուրանի որ մասում գրված է եւ այլն հետո Ղուրանում հենց գրվում է դրախտի մեջ։ Հետաքրքիրը ինչ է Ղուրանում այնպես է ներկայացնում որ այն ամեն ինչ ինչ որ արգելված է աշխարհի վրա, այ այդ ամեն ինչը չնայած շատ քիչ բաներ է արգելված, շատ ավելի շատ բաներ որոնք ուրիշ նորմալ ժողովուրդների մոտ արգելված է, իրենց մոտ թույլատրված է, իսկ այն բաներ որ իրենց մոտ արգելված նրանք Այդ դրախտում բոլորը առատորեն պիտի ունենան, օրինակ դրախտում ասում է գեդեր են հոսելու գինիներից, քեֆսեր գինի, այսինքն դրախտային գինի, որոնցից կարող եք խմեք, լավ, այդ դեպքում այս աշխարհում ինչի չենք խմում այդ մարտը գինին, դա առանձին թեմա է, եւ այնտեղ ամեն մի դղամարդ մի 40 հատ գույս աղջիկ է ունենալու, որոնք միշտ գույս են մնալու եւ այնպիսի բաներ կա։ Մի ծանոթ հույն վարպետ կար, ասում էր, «Այս Ղուրանը գարթացել եմ», ասում է, «Գարձես թե սեքսի գիրք ես գարթում»։ Միայն սեքսի իմացին է խոսում այնտեղ։ Կամա Սուտրա իսկապես շարունակ ընտանեկան կյանքը, սիրուհիների հետ կյանքը եւ այլն, շարունակ Ղուրանում այդ բաները դեղ են գտած եւ դրախտի մեջ անգամ բացի այն գույս աղջկերքից որոնք միշտ գույս են մնալու կան նաեւ գլմաններ գլմանները սրանք փոքր տարիքի երդասարդ տղաներ են եւ դա գրված է օրինակ Թուջ սուրետի 24-րդ այեթում գրված է։ Բացի այդ կան նաև վիլդաններ դրախտում, որ նաև գրված է Ինսան սուրեի 19-րդ այեթում, վիլդաններն էլ անմահ երդասարդ տղաներ են, որոնք դեռ աղվամազ ունեն, գեղեցիկ են, գեղեցիկ աչքեր ունեն եւ այլն, որոնց հետ կարելի է նաեւ գենակցել, որոնց հաճույք են պատճառելու, այսպես ասած, դղամարդկանց։ Դղամարդկային, այսինքն իսլամի դրախտը դղամարդկային դրախտ է իհարկե։ Կանայք բան այդպիսի բաներ չունեն, իրավունքներ էլ չունեն այդպիսի։ Հիմա այսինքն իսլամը արդեն դալիս է այդ ամեն ինչը, որ սրանք զարգանան եւ ինչ կար իհարկե ինչպես ասենք մենք խոսել ենք դրա մասին բավական հանգամանալից ենք խոսել հիմա ես ուզում եմ ավելի թեթև անդրադառնամ իդեպ այդ հաղորդումը բավականին մեծ աղմուկ անեց ես հիշում եմ Փադիշահների հակումը տղաների նկատմամբ։ Ինչո՞ւ փադիշահները որ միշտ ներկայացվում են որպես հարեմ ունեցող, 100 հատ աղջիկ, գին եւ այլն, Հա, բայց հարեմի կողքը նաև ունեին սելամ, այսինքն դղամարդկանց բաժին ունեին, որտեղ երդասարդ տարբեր երկրներից բերված երդասարդ տղաներ կային, որոնց հետ կենակցում էին իրենք եւ անգամ գրքեր կան գրված, անգամ բադիշահների բանաստեղծություններ կա գրված այդ դղաներին, ոչ թե աղջիկերքին, դղաներին գրված բաներ կան։ Իրենց աչքը, հունքը եւ այլն եւ падիշայի մեկը գրած է որ ձմռանը պիտի դղաների հետ պետք է քնես իսկ ամռանը աղջկերքի հետ որովհետեւ աղջկերքի արյունը սառն է քեզ հովացնում է իսկ դղերքի արյունը դակ է քեզ դակացնում է այսպիսի բաներ Եվ դրանք հիմնականում իջ օլաններ էին գոչում, այսինքն ներքին բաներ, դղաներ, սրանք ենիչարներ էին, որոնք հավաքվում էին տարբեր երկրներից, այդ դեսկով, բանով, լավ դեսկ ունեցող դղակներին բադրազմի չէին ուղարկում, այլ վերցնում էին բանի մեջ, բալադի մեջ եւ դրանք այս գործերին էին ծառայում։ Իմիջալոց ասեմ որ լսողներից մի քանիսը շոկի են տալիս։ Իմիջալոց ասեմ որ դե ասեմ որ փաշաները Թուրք փաշաները համարի առանց բացառության այս իջ օղլաններից էին։ Այսինքն նախ իրենք անցնում էին այդ ճանապարհով, հետո արդեն իրենք որ փաշե էին դառնում, այս անգամ իրենք ունենում իջ օղլաններ եւ այլն, գեղեցիկ սիրուն բաներ դղաներ, այդ դղաները քսված էին, նրանք նաեւ կանացի կերպարանքով, սուրմային կսում աչքերին եւ այլն, այդպես կային։ Բացի այդ կային բարողներ բաներ, ռակքասներ կային, որոնք գանաց դե գանայք իրավունք չունեին, ասենք թատրոն խաղը, գանացի դեր էին խաղում եւ բարում էին եւ այն այդ դրանից էին օկտոմում նաեւ։ Նույն բաներն էին։ Եվ երկրորդ Մուրադ падիշայի ժամանակ, սուլթանի ժամանակ, անգամ պրոտոկոլի մեջ մտան սրանք։ Այսինքն էս հոմոսեքսուալները ումից որ օգտվում էին, սրանք արդեն պրոտոկոլային դեղ գրավեցին եւ անցած բանի ժամանակ մենք խոսել էինք որ անգամ բաներ, այսինքն դողանցքի ժամանակ իրենք իրենց տեղ ունեին, դարբեր արհեստներ եւ նաեւ սրանք իրենց տեղ ունեին։ Սրանք ասելով արվամոլները, հա։ Այո, այո, արվամոլությունը դա արհեստ է։ Հոմոսեքսուալները, որոնք իրականում հիմնականում բան էին, այսինքն կանացի դեր խաղացող հոմոսեքսուալներն էին։ Այս տղաները կանացի դեր էին խաղում։ Իմիջալոց ընդունված էր ամբողջ թուրքական, այսինքն օսմանյան տարածաշրջանում եւ նաեւ մասամբ բարսկական ու արաբական տարածներում, որ մանկահասակ երեխաներ էին օգտագործում, այսինքն 5-6 տարեկանից սկսած այդ երեխաները գերի էին վերցվում այստեղից այնտեղից, ասենք բադրազմի ժամանակ ծնողներին սպանում էին կամ իրենցից խլում էին, բերում էին եւ այդ տարիքից արդեն այդ երեխաներին օգտագործում էին եւ ինչպես ասեցի նաեւ բանաստեղծություններ են գրած այդ դղաներին Ֆաթիհ Սուլթան Մեհմեդ այսինքն Ստամբուլը գրավող Կոստանդնուպոլիսը գրավող Սուլթան Մեհմեդը նա էլ ունի բանաստեղծություններ այսօր էլ գիտենք այդ բանաստեղծությունները կան գոյություն ունեն Դրանք ո՞նց են հանրության կողմից ընկալվում Դե այսօր ռոսներում անցնում են Չէ, իհարկե սրանք Սրանք չի խոսվի դրա մասին։ Այսինքն գիտակցումը կա, որ դա նորմալ չի։ Գոնե ժամանակակից։ Այսօր դա նորմալ չի, սակայն եթե մտնեք ապրելակերպի մեջ ժողովրդին ամեն ինչ կա եւ ամեն ինչ նորմալ են ընդունում։ Բեստիալիզմն էլ գյուղերում հատկապես։ Բեստիալիզմը անասունների հետ սեքսուալ բանը։ Եվ նաեւ սրանց մասին գրքեր է գրված։ Օրինակ բահնամե գոչված գիրք կա, որ սուլտանների բադվերով գրված է սեքսի մասին։ Այսինքն մի տեսակ Կամա Սուտրա, օսմանյան Կամա Սուտրա, իհարկե այստեղ նկարներ չկան, բաներ նկարագրություն, բայց այս ամեն ինչի մասին խոսվում է եւ այնտեղ խոսվում է նաեւ տղերքի հետ գենակցության մասին։ Եվ ինչպես որ ասեցի 19-րդ դարում, որ արդեն եվրոպականացման հետ կապված, սա արդեն ամոթ էր, Գլիկ կային փաշաներ, որ բողոք էին բարձրացնում, սա մեր մշակույթն է ասում են, մենք հբարտ ենք, մենք այս բանով ասում են, ինչ եք եվրոպակացնում, թքեք ձեր եվրոպայի վրա եւ այնը, սխալ է եվրոպայի այդ մոդեցումը, ասում են, այո, դղերքի հետ պետք է լինի, վենգա, հիմա հետաքրքիր է եւ դրա հետ կապված նաեւ դե ժողովրդի մեջ էլ գալիս մենք ոչ միայն խոսում ենք նաև իհարկե վերնախավի մասին, բայց իհարկե ժողովրդի մեջ էլ դա տարածված է եւ գային բաներ գավադություն եւ գավադություն ոչ թե աղջկերքի համար, այլ դղերքի գավաթներ կային հադուկ գավաթներ եւ թակավորական գավադաբեդ կար Էմիր գյուներ գոչվում դա բարսկերեն բարը Էմիրը բան է, ղեկավար է, գյունն էլ բարսկերենով հետույք է նշանակում։ Հետույքի նախարար մի տեսակ, որի բարդականությունները աշխարհի դարբեր դեղերից, սենց սիրուն, դղերք եւ այլն ճարել ու բերել բալատ թե փաշայի, թե փաշաների, թե սուլթանի համար եւ այլն։ Իմիջիանոց Իստանբուլում կա մի թաղամաս, Ձովապնիա, Էմիրգյան է կոչվում։ Շատ սիրուն թաղամասեր ժամանակին իր պարտեզներով եւ այլն հիմա այլ իմիջիա այդ անունը այնտեղից է գալիս Էմիր գյունը որովհետեւ այն Էմիրը այդ տարածքը ինքը ստացել էր падիշահից իր ծառայությունների համար եւ այդ տարածքը Էմիր գյուներ գոչվել այդ պատճառով այսինքն Էմիր գյունի տարածքը Ապարանքը հետո Էմիր գյունը դարձել Էմիր գյանի, այսօր էլ Էմիր, այսինքն ժողովրդի 99.99%-ը չգիտի դրա մասին, սակայն այդ անունը այնտեղից է գալիս։ Այսինքն բանի դղերքի գավաթ նշանակում է Էմիր գյանը, բայց ժողովուրդը չգիտի իհարկե։ Իհարկե, հա, հետո բանը պատերազմի ժամանակ ոչ միայն Գերի էին վերցնում, բերում էին բալատ, այլ նաև շատ ընդունված էր զինվորներին բռնաբարություն, այսինքն գերիների ներողություն, այսինքն տարբեր ազգերի զինվոր, գերի զինվորներին բռնաբարությունը եւ կանանց, երեխեքին եւ այլն, դա կան եւ նաեւ դղամարդկանց բռնաբարությունը, դա շատ ընդունված բան էր Օսմանյան բանի մեջ։ Հիմա կանք Ադրբեջանին Ես իրենց պատրաստած այդ կլիպում շատ հետաքրքիր դվյալներ կար, իրենց մասին դվյալներ են դարձ, ինչո՞ց հետաքրքիր է։ Մեկը գրել էր, այ մարդ ասում է, «Ես ամեն ինչը սենց բացահայտ կերպով ասում ենք, հայերն էլ են լսում, հայերը կիմանան մեր մասին»։ Ինչ տեսահոլովակի մասին է խոսքը։ Բանը մի փոքր վիդեո է տեսահոլովակ է, որը պատրաստել են, պատմում են, ինչ-որ բաներ էլ կան, նկարներ կան։ Այսինքն ադրբեջանական դրացում։ Ադրբեջան, այո, այո։ Իմիջիալոց ասեմ, որ սա այնքան ընդունված, անգամ հպարտության բաներ, որ բաներ կան, նկարներ կան, գեղանկարներ կան, այս ամեն ինչը ցույց տվող։ Օրինակ մի հատ Թուրքիայում։ Այո, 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 Օսմանյան ժամանակաշրջանից։ Մի հատ ճանաչված նկար կա, որ մի հատ մեծ մարդ Օսմանցի իր այդ փաթոցով ճալմայով եղան, նստել է, դեմը մի 5-6 տարեկան դղա երեխա, միայն գլխարկ ունի գլխին, ուրիշ ոչ մի բան չունի դոկտոր, այս դայմը քննում է, գերի է, արկուվաճը բանի ստրուկների շուկայի է, ստուգում է, իրեն հարմար է, հարմար չի, 5-6 տարեկան դա այդ նկարը կա, ուրիշ նկարներ կան, ոնց են այդ դղերքը բարում եւ այլն, մյուսներն էլ նայում, իրենց վերցնում, իրենց ու դիք ուրիշ բաներ կան։ Այսինքն այդ Կամա Սուտրան այո կա, բայց ոչ թե որպես գիրք կա իհարկե առանց նկարների, սակայն նկարները լիքն են այդ առումով Օսմանյան բաներում, արխիվներում Նիկնեն։ Հիմա կաներեք, դա մի քիչ եթե ավելի բարձ խոսելու լինենք, հա, չնայած ես հասկանում եմ թեմայի ներբությունը։ Դա սիրո առարկա չէր, դա կրքի ու ֆիզիկական հաճույքի առարկա էր։ Նաև այդ նամակներից падիշահի սուլթանի նամակներից երևում է, որ սիրո առարկան է։ Սիրո հարվում է, հա։ Ու նաև բանում կա այստեղ ադրբեջանցիների հետ պատրաստած բանում հետաքրքիր բաներ կան Ֆիրդուսի Ֆիզուլի մասին է խոսում, դե Ֆիզուլին իրականում Parsic e, să găni irenc vera gromeni irenc, baneri barsic banasterdzeni. Fizuli te Firdusi. Firdusi în zade, Fizuli în zade darbene. Barsic banasterdzeni, nu sunt dogosi irenc vera gromeni irenc. Da, uriș. Xentir. Fizuli gazele ca, այսինքն այդ բանաստեղծությունները, որը նաև գարելի է երկել, ու այդ գազելի բեյթներից, այսինքն բաներից մեկը, տոներից մեկը, մի երիտասարդ տղու մասին է, որը իր սապրիչն է, ինքը գնացել է բան, բաղնիկ է գնացել, եւ սապրիչը եկել է իրեն սապրում է, եւ նրա մասին է խոսում, թե ինչ գեղեցիկ էր, ինչ ունում էր, գբավիմ դոշիս ասում է, գբավիմ այստեղից այնտեղից ու ասում է եթե անգամ այդ դանակով իմ վիզը կտրեր, իմ արյունը հոսեր, ես սիրով կտայի իմ կյանքը եւ այլն, ես ինձ ճանաչված բանաստեղծների մեկի իր գրած բանաստեղծությունը գոյություն ունի դա։ Անկամ դրանից այն կողմ գնանք, Քյորօղլուն երևի լսել եք, Քյորօղլուն, այո, դրա մասին խոսել ենք մենք էլ, դա թե ադրբեջանցիք են իրենց վերագրում, թե թուրքերն են իրենց վերագրում, թե միջինազիայի ժողովուրդներն են իրենց վերագրում, անկամ ես հայերից էլ լսեցի, որ ինչ-որ մի քանի օգուտ, որ ասում են դա հայկական է։ Իհարկե ամենտեղ մի քիչ տարբեր է պատմվում բանը, իսկ Քյորօղլի դաստանը, որը այսինքն պատմվածքը ադրբեջանական հենց այդ բանում այդ կլիպում դրա մասին էին խոսում, թե գրքում գրված է այնտեղ Քյորօղլի դաստանի մեջ, որ Քյորօղլուն պատմում է ինչ որ մի դղու մասին, դղու գեղեցկությունը փառաբանում է եւ այլն եւ այլն, այսինքն ոնց որ մեկը մեր աշխարհում, այսինքն փարաբաներ իր սիրեցյալին, իր սիրած աղջկան, իր սիրած էակին եւ այլն, նույն ձևին, այսինքն եթե այնտեղ կոնկրետ չգրվի, որ դղու մասին է խոսքը, կասեիք թե մի աղջկա մասին է խոսում այս մարդը։ Ու այնպիսի գրքոտ, այնպիսի բան սիրալիր բարերով եւ այլն, մի ամբողջ բարձրաժեք բանաստեղծություն տղու համար, Քյորօղլուն, այսինքն Քյորօղլուն էլ ունեցել է այդպիսի հագումներ, իր մասին դա դեստանը գրված է, այնտեղից երևում է։ Բանը ադրբեջանցի գրողների միջալոց իրենց գրքերում անդրադարձել են այս դեպքերի մասին, օրինակ Սաբրինգա, դա ես անունները լավ չեմ հիշում, դրա համար գրել եմ, լավ էլ չեմ գրել, չեմ կարողանում կարդալ գիրս, Սորաբինսկի, Սյուլեյմանով օրինակ, եւ այն գրել են այս ամեն ինչի մասին, որը իրականություն է, որը գոյություն ունեցել է Ադրբեջանում էլ եւ որը գոյություն ունի նաեւ այսօր, որովհետեւ այնտեղի կոմենտներից երևում է, որ այդ կոմենտ գրողների մի մասը դեմ չէ այդ ամեն ինչին, շատ էլ լավ այդ գործերի մեջը կա, մեկը իմիջալոց շատ լավ էր ընդունում, այո, ասում էր ի վերջո մեկը ճշմարտությունը խոսեց մեր ազգի մասին, մեր հասարակության մասին։ Շատ լավ, հաղորդման երրորդ հատվածին ենք մոտեցել, դուք կարծես թե արդեն անոնսը տվեցիք, Օսմանյան Թուրքիայից եկանք մեր օրեր, մեզ լսողները վստահաբար մի մասը մի հարցադրում կունենա, որը խոսքի իրավունք ունենալու դեպքում անպայման կհարցներ, ինչով է տարբերվում այսօրվա Թուրքիան, այսօրվա Ադրբեջանը ձեր ներկայացրածից, որովհետև բազմիցս դուք բաներ եք պատմել, հիշատակելով, հիշեցնելով, որ դա եղել է Օսմանյան կայսրության ժամանակ, որ հիմա մի բան ավելի լավ է, մի բան էլ ավելի վատ է։ Տվյալ դեպքում ինչի հետ մենք գործ ունենք, արդյոք այդ մշակույթը, իսկ տվյալ դեպքում կարելի ասել շեղումը, որը դարձել է մշակույթ, որը նաև կրոնական հիմքեր ունի, արդյոք եկել հասել է մեր օրեր և եթե հասել է, ապա ինչ ձևով է հասել, ես մի բան էլ հիշեցնեմ, սրանից էլի մի 10 տարի առաջ էր, Ադրբեջանի պաշտպանության նախարարը թե այն հարցին, թե ադրբեջանական բանակում համասեռամոլությունը ինչու է այդքան ծաղկում, ինքն ասել էր, որ դա պայմանավորված է մեր ուտելիքով, ինչը հարուստ տեստոստերոնի պատճառ է։ Ինչ է փոխվել ադրբեջանական բանակում, թուրքական բանակում, թուրքական եւ ադրբեջանական հասարակությունում այդ իմաստով։ Ասեն, թուրքական հասարակություն փոխված է միայն այն բանը, այն ժամանակի հետ համեմատած, որ այն ժամանակ ինչպես ասացինք, դա օրակարգային էր, դա ամոթ բան չէր, դա ընդունելի էր, ամեմարդ սպառվում էր այդ գործով, այսօր ամեն ինչ գաղտնի է կատարվում, այսօր շատ ազատ համարձակ չի խոսում, հատկապես հոմոսեքսուալիզմի մասին, միշտ էլ բախարակում են եւ այլն։ Դե մի հատ սենց պատմված կա, մի հատ անեկդոտ կարելի ասել, համամի բադիվը կոչվում է, իմիջիայս դա արդեն որպես թևավոր խոսք անցած է, դա օրինակ են ցույց տալիս, համամներում դա ամենամար դկտոր է, չէ՞, այնտեղ լինում է, որ ասենք այս տղերքից են ունենում, այդ տղերքի հետ կենակցում են եւ այն եւ այլն, բայց իհարկե գախնի չես կարա, բայց ինչ որ ժամանակ հետո, հա արդեն հասարակությունը սկսում է խոսել դրա մասին։ Այ այդ լավ դղերքը, որ այս տղերքի հետ կենակցում են, դղերքից 1-2 հոգի, այդ փողոցում այդ երդասարտներից մեկին բռնում են, ասում են, «Վայ, դուք համամում սենց գործեր եք անում, հա, մի հատ լավ ծեծում են»։ Սա հասարակությունը ասում է, «Հա, համամում այդ գործերով սպահվել են, սակայն համամի բադիվը բահողներ կան»։ Ու շարունակում են իրենց գործը, ինչ որ ժամանակ հետո էլի է սենց լսվում, ասեկոցներ, որ սենց բաները կան, էլի մեկին ծեծում են, եւ այսն համամի պատիվը պահել է կոչվում սա։ Այսօր համամի պատիվը պահում են թուրք հասարակության մեջ այդ առումով, եւ իզուր չէ որ սրանից, ասենք, հատկապես 90-ական թվականներին, երբ որ մի քիչ ազատականացրին այդ բաները, եվրոպայից եկած այդ բաներով, որ հոմոսեքսուալիզմը բան, մի անգամից հատկապես մեծ քաղաքներում, հատկապես Ստամբուլում, այդ հոմոսեքսուալները, տրավեստիները մի անգամից այսպես բացվեցին ու փողոցով կարելի է քանի հայտնի գույների նման իրենց, հա, փողոցով քայլելուց հրապարակից, կենտրոնական հրապարակ Թաքսիմից մինչև Շիշտի քայլելուց շարունակ երեկոյան, ասենք ժամը 6-ից 7-ից հետո 10 մետր տարբերությամբ այսպես կանգնած են, շարված էին աղջիկ դարձած տղաներ, մի մասը օպերացիա արած, մի մասը չարած եւ այլն, հաճախորդ են սպասում, եւ այդքան որ կանգնած են, ուրեմն հաճախորդ կա, այո, եւ հաճախորդ կա, մենք միշտ էլ իմացել ենք, գիտենք, որ այո, դա ընդունված բան է Թուրքիայում եւ հասարակության մեջ դա, իսկ բանակում հիմնականում ավելի շատ բեստիալիզմ է դիրում, օրինակ բանակային տարածքներում լիքը շներ կան։ Բեստիալիզմը դա զոֆիլիան, հա։ Զոֆիլիան, այո, շլիկը շներ կան, այդ շները իզուր չեն, որ այդտեղ բանակ է տարածներում ման են գալիս, շատ զինվորներ, հատկապես գյուղերից եկածները, իրենց բնական կարիքները սեքսուալ շներով են բավարարում եւ մարդիկ ազատ համարձակ են խոսում են, պատմում են, թե ու ուրախալի բան է դա, դա հպարտանալով են ասում, թե իրենց գյուղում ոնց են իրենց այդ սեքսուալ այդ բանջները էշերով են բավարարել նաեւ, ու պատմում են, թե ոնց են անում, ինչ են անում եւ այլն եւ այլն։ Սա թուրքական բանակում առօրյա խնդիր է եւ իմ հայ ընկերոջս հետ նստած ենք մենք, մեկն էլ մեր բանը, այսինքն ինչ ասեմ, մեզնից մի քիչ բարձր եղող զինվորը, երեկոյան այդ դասընթացի ժամանակ նստած իր քաչագործություններ էր պատմում եւ պատմում էր, որ ընկերներով դե աղջիկերք են, գյուղի աղջիկերքն են էշերին տանում արածացնելու, ջուր խմացնելու եւ այլն, գնում են աղջիկերքից խնդրում են, մենք կտանենք, մենք մի քիչ արածացնենք, իհարկե աղջիկներն էլ գիտեն, թե ինչի համար են ուզում այդ էշերը, տանում էին ուրիշ տարածք, այնտեղ իրենց գրքերն էին բավարարում այդ էշերի հետ, ու ընկերս սկսեց ծիծաղել, ասում, «Խի ես ծիծաղում»։ Ասում, «Մարդունն է», ասում է, «Աղջիկերքին թողած էշերին է վերցնում, տանում աղջիկերքին թողնում է այնտեղ, աղջիկերքի հետ գործ չունի, էշերի հետ գործ ունի»։ Սոսկալի է, իհարկե սոսկալի է։ Այն մարդիկ, ովքեր ծանոթ են իսլամին, իսլամի հիմունքներին, նոր բան դժվար թե լսեցին, բայց մարդիկ մի մասը գիմանան, իսկ մարդիկ, ովքեր ընդհանրապես ծանոթ չէին, հիմա մոտավորապես հասկացան, թե ում հետ ենք մենք պատրաստվում գնալ խաղաղության օրակարգի ճանապարհով, կնքել խաղաղության պայմանագիր, ովքեր են մերոնք մեր նոր աղբերները։ Շնորհակալ եմ հետաքրքիր ուշագրավ հանրադարձի համար այս թեմային, նուրբ թեմային, բավական նուրբ թեմային, բայց կարծում եմ յուրաքանչյուրս մեր հետևությունը կանի, թե ով է ապրում մի քանի գյուղ այն կողմ ըստ էության։ Հհհ։ Հիշեցնեմ, դուք լսում եք Տիրան Լոքմագյոզյանի հեղինակային Կիսալուսնի մայրամուտը հաղորդաշարը, կհանդիպենք մյուս շաբաթ։